Բարձս, սա Երևանի մամուլի ակումբի վիդեոբլոգն է, մեր հյուրն է կոնֆլիկտաբան Արտակայունցը։ Այսօր մենք պատրաստվում էինք Լեռնային Ղարաբաղի հակամարտության մասին խոսել եւ մասնավորապես Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վերաժողովում դրա քննարկումների մասին, բայց չենք կարող սկզբից չանդրադառնալ վերջին նորություններին, այդ ողբերգության մասին, որը տեղի ունեցավ Փարիզում, ինչպես նաև նույնքան ողբերգական, ուրեմն հապեկչական ակտեր տեղի ունեցան Բեյրութում, Բաղդադում։ Եվ արդեն, հա, գոնե սոցիալական ցանցերում բոլոր տեսակի կարծիքների կարելի է հանդիպել, ամեն տեսակի բացատրություններ կան, հա, որ այդ տեսակ Եվրոպան, հա, իր քաղաքականության պատճառով այսպիսի բան եղավ, եւ այն արդյոք ձեր առաջի գնահատականները ընդհանրապես այստեղի ունեցածին ինչպիսին են։ Դե ողբերգական իրադարձություններ, ահաբեկչություններ ոչ ոք չէր սպասում երևի, որ այդ ծավալը եւ այդ մասշտաբի կլիներ, բայց մյուս կողմից էլ վերջին տարիների զարգացումները վերում էին դրան, որ նման գործողությունների մենք ականատես ենք լինում թե եվրոպական տարբեր երկրներում, թե Ռուսաստանում, թե Մերձավոր Արևելյան տարբեր երկրներում, ուղղակի իր մասշտաբով եւ զոհերի թվով եւ փաստորեն կազմակերպվածության առումով ես թվում ասա աննախադեպ էր, եւ Ֆրանսիայի իշխանություններն են դրա մասին խոսում, այնտեղ հայտարարված էր արտակարգ դերություն, 3 օր սուք է նաեւ հայտարարված, Հոլանդը պետք է վաղը եւս մեկ անգամ ելույթ ունենա, որոշակի առաջարկություններով հանդես գա, այնպես որ մենք ցավոք տեսնում ենք ահաբեկչության աճը, ինտենսիվ աճը, եւ այն ներկրների նկատմամբ, որոնք ակտիվորեն մասնակցում են Մերձավոր Արևելյան տարածաշրջանում, Սիրիայում, Իրաքում կոնֆլիկտներին մասնակցում են եւ մասնակցում են բնականաբար իսլամական պետության դեմ։ Ուղղակի Սիրիայում իրավիճակը այնքան խառն է, որ տարբեր խմբավորումներ, տարբեր պետություններ, տարբեր շահեր ունեն։ Հետաքրական էր նաեւ վերջերս Ռուսաստանի առաջարկը այդ առումով մակում, երբ որ Վանաձևի տեքստ առաջարկվեց եւ կարծես թե ինչ որ համաձայնության փորձում են գալ, բայց մյուս կողմից էլ դա ուժեղացնում է ճնշումը այնպիսի գործ դերակատարների նկատմամբ, ինչպիսին իսլամական պետությունն է, եւ նրանք էլ փորձում են հետեւաբար հակազդեցության որոշակի մեթոդներով ցույց տան, ասեն, որ մենք ենք այս տարածքում փորձելու տեր կանգնենք, եւ այդ միջազգային հանրության եւ տարբեր պետությունների ներգրավվածությունը որպեսի չեզոքացնեն։ Նախնական կարծում եմ սա է, այսպես կարելի է նկարագրել իրավիճակը։ Նու բնականաբար ասում են, որ իսլամական պետությունն է վերցրել եվրոպատասխանատվությունը, եւ այսօր աշխարհի տարբեր կետերում, այդ թվում Ռուսաստանում աջակցության հավաքներ էին արվում, մարդիկ սպոնտան ուղղակի հավաքում էին, աջակցությունն էին հայտնում, եւ ուշագրավել են հանգամանքը, որ նրանք խոսում էին նույն լեզվով, որը վերջերս շատ ավելի դժվար տեսանելի էր Ռուսաստան-Ամերիկա հարաբերություններում, այդ թվում նաև մարդկանց խոսքերում, հասարակ մարդկանց, իսկ այսօր իրենք ասում են, որ բոլորս մենք մեկ քաղաքակրթությունից ենք եւ պետք է պայքարենք նման բարբարոսության դեմ, կապ չունի, մենք ռուս ենք թե ֆրանսիացի, բոլորիս հետ կարող ապատահի։ Իհարկե սա նաև խոսում է այն մասին, որ Ռուսաստանը նույնպես թարմ է վերջին այդ ահաբեկչության Պետերբուրգի այդ ինքնաթիռ, որը դեռ պաշտոնապես չի ճանաչվել։ Ռուսաստանը չի ճանաչել, բայց քանի որ չվերթները կասեցվել են դեպի Եգիպտոս եւ ասել են, որ չի բացառվում այդ վերսիան, հետեւաբար ամեն ինչ իրոք գնում են նրանք, որ նույնիսկ Թուրքիա եւ Թունիս հիմա պատրաստվում են պրոցեսներ ավելին, այսինքն վտանգը կա այդ ողջ տարածաշրջանում, մեծ մերձարևորյան տարածաշրջանում։ Այսինքն այս շուտ նոր տիպի երևի բան է, հա, վտանգ է, այս ոչ պետություն, հա, non-state actors կոչվածները, որ չգիտես դրա հետ ոնց պայքարես, հա, որտեղ կարծես թե ընդհակառակը հիմա իսլամական պետության վիճակը վատացել էր, համ ռուսներն են նմբակոծում, համ քրդերն են հարձակվում, հա, Սինջարը ազատագրել են եւ այլն, բայց տեսնում ենք, որ իքը ավելի վտանգավոր է դառնում։ Ես չի ասի, որ նոր երևույթ է, իհարկե մասշտաբներ, մասշտաբայնությամբ միգուցե ավելի նոր է, դե աշխարհը զարգանում է, ցավոք երևի այդ ահաբեկչության մասշտաբները են փոխում եւ մեծանում, բայց եթե մենք ընդհանրապես մի 13-14 տարի հետահայաց նայենք ինչ էր տեղի ունենում սեպտեմբերի 11-ին նախորդող եւ դրանից հետո գործողությունները Աֆղանստանում, միջազգային հանրության, միջազգային իրավունքների շրջանակներում, ինչը կարևոր է նշել, հետո Իրաքում միջազգային հանրության հավանությունը այդ հարցում չկար, անթան կոնսենսուս չկար, բայց միացյալ նահանգները ներխուժեցին, դրանից հետո շատ ավելի ինտենսիվացավ այդ ոչ պետական միավորների գործունեությունը, ասենք Ալ-Քաիդաներ, Թալիբաններ, տարբեր հավաքչական կազմակերպություններ, Ալ-Քաիդան
արդեն դարել էր մի հատ հիմնական թիրախը արևմուտքի եւ այդ մյուս ուժերի, ովքեր ցանկանում են հաբեկչության դեմ պայքարել, բայց այնտեղ կային բազմաթիվ այլ ուժեր։ Դրանից առաջ էլ մենք կարող ենք գնալ եւ նկատենք էլի տենց տենդենսներ, դեռ ասենք Հեզբոլան, որը հիմա բարձրացավ է դարձել այդ դերակտերի, հա, նրանք։ Այո, այո, նրանք նույնպես, հա, Պաղեստինի ազատագրական շարժում 90-ականների սկզբին այդ որ խաղաղությունը այդպես էլ չկնքվեց Իսրայելի Պաղեստինի միջև, Ռաբինի սպանությունից մենք կարող ենք անմիջապես բխեցնել այս ողջ տերորիստական գործունեության զարգացում։ Այսինքն դեռևս հիմնական սաղմերը իհարկե այդ Պաղեստինի խնդիրն է, եւ այդտեղից շատ սկսեց այս նման տեսակի գործունեության ոչ պետական ակտերների ներգրավվածության, որոնց հետ դժվար, որտեղ նրանք միջազգային հանրության մաս չեն, նրանք կոնվենցիաների մաս չեն, նրանք միջազգային իրավունքի մաս չեն, հետեւաբար ինչպես նրանց հետ վարվես, հետները նստես, բանակցես, փորձես լիովին ոչնչացնես, արդյոք դա հնարավոր է։ Մենք տեսնում ենք Թալիբանի նկատմամբ դա ճնշումներ, բայց Թալիբանը չի վերացել Աֆղանստանում, ես վերջերս տեսնում ենք նրանց ակտիվությունը, հա, հիմա Իսլամական պետությունը ճնշես, կոտորես, սպանես, այսօր նորից էլի կոչեր են անջում, որ պետքա ոչնչացնել, վերացնել, ասենք հասկանալի է ինչի համար այս ամենի չասում, բայց որքան է դա իրատեսական, պետք է նաև մտածել, քննարկել, եւ կան մարդիկ, որ եւ կենտրոններ, որոնք մտածում են, առաջարկում են, որ հնարավոր է նաև ինչ-որ տարբերակ, որ միգուցե պետք է նաև նստել, խոսել, ընդունել նրանց որպես ինչ-որ դերակատարներ, ոչ բնականաբար որպես պետություն, այսինքն nation state իմաստով ասած պետություններ, որոնք մաքրում անդամակցություն ունեն եւ այլն, բայց գոնե նրանց ընդունես, որ կարողանաս իմանաս ինչ ձևով նրանց հետ գործ ունենաս կամ հասկանաս իվերջո ինչ են ուզում։ Հասկացան, նրանք հայտարարել են, որ ուզում են խալիֆատ այդ տարածաշրջանում, հա, եւ դրա համար նրանք ոչինչի արժեվ չեն կանգնում։ Մենք արդեն տեսնում ենք ինչեր կարող են անել, հա, եւ արդյոք նման գործելակերպով, այսինքն ոչնչացման տարբերակ ունենած ոչնչացնելով, դա արդյոք նախևառաջ դա հնարավոր է, եւ երկրորդ դա էլ ինչ մասշտաբի բռնությունները զոհեր կպահանջի։ Միգուցե ավելի չեմ կարող ասել ճիշտ կամ սխալ, բայց կարելի է նաև ընդունել այն տարբերակը, որ հասկանալ դրանք ինչ են ուզում, հա, բանակցել ինչ որ ձևով, հա, այսօր Ասադը նաև հայտարարություն արեց, Բաշար Ասադը ասաց, որ այ տեսեք, Ֆրանսիայի միջ տեղի ունեցավ շատ վատ բան տեղի ունեցավ, բայց իմացեք, որ 4-5 տարի է, այս չունի 4 տարի է Սիրիայում այս ամեն ինչը ամենուր տեղի ունենում։ Մենք երբ որ տեսնում ենք, որ Եվրոպայում ամի բան ասես տեղի ունենում մասշտաբային ողբերգություն, հա, Ֆրանսիայում լինի, թե կուզ նույն Ռուսաստանը, այլն, մենք ընկալում ենք մի կերպ, հա, որտեղ մեդիան դա այնպես է ներկայացնում, որ իրոք մենք տեսնում ենք այդ ամեն ինչի արհավիրքը, բայց այն, որ իսկապես ասենք Սիրիայում ամենուր տեղերում այս 4 տարիների ընթացքում մի քիչ ավել, մի քիչ պակաս, կամ ասենք Իրաքում 2003-ից հետո տեղի ունենում, կամ Պաղեստինում Իսրայելի քաղաքականության հետևանքով այսօր թեկուզ ինչա տեղի ունենում, հա, այդ ամեն ինչը, քանի որ մեդիան այդպես չի ներկայացնում, մեզ թվում է, թե այնտեղ այդքան էլ վատ չէ, դեհակռիվ է, պատերազմ է, բայց դե ողբայց Սիրիայում 250,000 մարդ է զոհվել, միլիոնավոր մարդիկ փախստական են, չկապել կամ չփորձել տեսնել որոշակի հետևություններ անել այդ իրավիճակի հետ, ես կարծում եմ նույնպես այդքան էլ ճիշտ չի, եւ միայն խոսել այո ողբերգության, բայց միայն այդ հանգամանքի մասին, այն որ Ֆրանսիայի կենտ Փարիզում բոլորիս կողմից սիրված, հա, այսպիսի գործողություններ են հնարավոր, որ տեղի ունենա։ Բայց երբ մենք փորձում ենք հասկանալ ինչ է պետք անել այս ամենի ինչի դեմ, մենք նկատի ունենք, որ քաղաքակիրթ աշխարհը համախմբված է եւ կարող է ինչ-որ ընդհանուր ծրագիր, ընդհանուր միջոց գտնել, բայց եթե հիշենք պատմությունը, այդ ահաբեկչական խմբերը շատ դեպքերում ստեղծվել են հենց հզոր տերությունների կողմից իրար հետ պայքարի համար հակամարտության արդյունքում, իրենց երևի թվում էր, որ նրանք վերահսկելի են եւ ցանկացած պահին իրենց գործունեությունը կարելի է կանգնեցնել, հա, բայց ես ընդհանրապես մի քանի դեպք գիտեմ պատմության մեջ, եւ այդ ահաբեկչական խմբերի գործունեությունը հնարավոր է սառեցնել, հա, դա երևի օրինակներից մեկը իրլանդական այդ հանրապետական բանակն է, որը գործում էր, բայց երբ որ խնդիրը որոշակի լուծում ստացավ, ինքը դադարեցրեց իր գործունեությունը, նաև հայկական խմբերը նույնպես, երբ ստացավ Հայաստանը անկախպետականություն, կարծես թե որոշեցին, որ այլևս ազգային հարցի լուծումը դիվանագիտական և քաղաքական դաշտում է։ Բայց մնացած դեպքերում մենք տեսնում ենք, որ նրանք դառնում են անվերահսկելի և այլևս հզոր տերությունների ցանկությամբ կանգնացնել հնարավոր չէ։
Եվ մի ուրիշ հանգամանք, այ մենք լսում ենք, թե կուս կարող ենք դա լուրջ չընդունել, այդ Կագալի մաֆիայի ինքնաթիռի կործանման հետևանքով մի շարք ռուսաստանցին ու բավականին հնչեղ անուններ ասում են, որ դա ամերիկացիների գործն է, այս դեպքում էլ մենք լսում ենք ուկրաինական հիմնականում աղբյուրներից, որ սա կազմակերպել են Ռուսաստանի ղեկավարությունը անմիջական, այնտեղ ձեռագիրն են նույնիսկ տեսնում, և այսպիսի պայմաններում մենք արդյոք կարող ենք խոսել, որ կա վստահություն այդ քաղաքակիրթ աշխարհ ներկայացնող ղեկավարների մոտ, որպեսզի իրենք համատեղ համախմբված գործողություններ ծավալեն ահաբեկչության դեմ այսօր։ Ցավոք, այո, վերջին տարիներին այդ վստահությունը գնալով նվազել է, օրինակ Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների կամ Արևմուտքի միջև, եւ սուր արճակատում այսօր կա, հա, տարբեր հարցերում, տարբեր կոնֆլիկտների հետ կապված, եւ դա վերաբերում է թե Ուկրաինային, դրանից առաջ Վրաստան եւ այլն, հիմա էլ Մերձավոր Արևելք, բայց ես իզուր չէր, որ հիշատակեցի, հենց այդ կոնտեքստի մասին էի ուզում խոսել, որ միջազգային հանրության համախմբված արձագանքը նման գործողությունը շատ կարևոր է, բնականաբար, և շատ ավելի ճիշտ և արդյունավետ կլինի այդ համախմբված պայքարի ձևով, որտեղ Ռուսաստանը նույնպես մասնակցում է որպես հավասարը հավասարին դերակատար, հա, ինչպես և մասնակցում էր, ասենք, այն աջակցությունը, որ նա ցուցաբերեց հենց սեպտեմբերի 11-ից հետո Աֆղանստանում Թալիբանի դեմ պայքարը, նաև արդյունավետ էր, ու այս կամ այն չափով, հա, արդյունավետ էր այն պատճառով, որ միջազգային հանրություններ, կարծես, փորձում համախմբված համատեղ ջանքերով պայքարել այդ ահաբեկչության դեմ, այս իսլամական պետության դեմ, կարծում եմ, դեռ այդ համախմբվածությունը չկա, եւ կան տարբեր, այո, այդպես տեսություններ, թե տարբեր ահաբեկչական գործողություն շարունակել օգտվել ես հույս ունեմ գործողություններից, որպեսզի թուլացնել հակառակողմին, այո, այո, իհարկե, եւ բայց ես հույս ունեմ, որ սա որքան էլ որ բերական իրադարձություն է Ֆրանսիայում կամ դրանից առաջ, ես ենթադրում եմ, որ էլի կլինեն սենց բաներ, նախ նրանք հայտարարել են դրա մասին, երկրորդները նրանք, եւ այդ հայտարարության մեջ, որ այսօր տարածված էր, եթե չեմ սխալվում, իսլամական պետության ներկայացուցիչներից մեկը ասել էր, որ նրանք ովքեր չեն կարող գալ Սիրիա մեզ միանալ, հա, պայքարը մղեք այն երկրներում, որտեղ դուք կարող եք, հա, այդտուն Ֆրանսիայում, եւ մենք շարունակելու ենք, ասում էր նա, պայքարը շարունակել, ցավոք դա կարող է լինի, բայց մյուս կողմից սա կարող է մի քայլել, մի շարժառիթել հանդիսանա Ռուսաստանի, Ամերիկայի, Եվրոպական երկրների համախմբված գործունեության, բայց ուղղակի Սիրիայում հիմա այնքան խառն է իրավիճակը, եւ տարբեր երկրներ այնքան տարբեր խմբավորումների են այնտեղ աջակցում, որ մի քիչ բարդ է շատ արագ պատկերացնել, որ այդ համախմբվածությունը տեղի կունենա։ Հույսեր կան, որ եթե թե Ռուսաստանի քայլը, նրանց այդ բանաձևի տեքստը, որ ներկայացվեց մակում, թե Միացյալ Նահանգների, թե Եվրոպացիք, արդեն կարծես թե որոշակի, եւ Իրանի ներգրավվածությունը բանակցային ֆորմատի մեջ, հա, Սիրիայի հարցով վկայում է նրա մասին, որ որոշակի հնարավոր մոտեցումներ արդեն քննարկվել են, եւ կարծես թե հանգում են նրան, որ մտածենք, թե 1-1.5 տարվա մեջ ոնց իշխանապողությունը իրականացնենք Սիրիայում, եւ ոչինչ չի ասվում, որ դա հենց Ասադն էլ պետք է ինչ-որ մաս լինի այդ իշխանապողությունից հետո իշխանության, այսինքն սա մի նոր երանգ է Սիրիայում հակամարտությունը վերջապես հանգուցալուցելու համար, եւ հնարավոր է, որ այդ ջանքերը իրոք մանավանդ որ եթե չի հանգուցալուցվում եւ շարունակում է սրվել իրավիճակը, ինչպես արդեն այսօր հայտարարում են, ոչ միայն շաքային քաղաքացիներին, այլ աշխարհի առաջին տասնյակ ամենա ազդեցիկ առաջնորդներին, լիդերներին անմիջական վտանգ է սպառնում։ Եվ եթե խոսում ենք այդ վտանգների մասին, արդյոք Հայաստանը, նաև նկատի ունենալով այդ հակաոտային համատեղ համակարգը Ռուսաստանի հետ, կարող է նույնպես դիրադառնալ։ Մինչև դրան անդրադառնալը իսկապես դա խնդիր է, որտեղ Հոլանդը ֆուտբոլային խաղի ժամանակ ստադիոնում ա եղել, եւ ասենք իհարկե երևի ձևեր կան, հա, ասենք ամեն, բայց անվտանգությունն ապավելու, բայց արդյոք մտածում եմ, որ այսպիսի ահաբեկչական, այս մասշտաբի ահաբեկչական գործողությունը կարելի անել, իգուցե ես չեմ մասնագետ չեմ այդ հարցերի անվտանգության ապավման, բայց իրոք դա ուշ խնդիր է հենց ամենաբարձր մակարդակով երկրների նախագահների համար։ Ինչ վերաբերում է Հայաստանին, ապա այս հետաքրքրական էր այն դրվագը, որ վերջերս նորից բարձրաձայնվեց Ստեփանակերտի օդանավակայանը օգտագործելու
առումով եւ ինչու՞ չէ մերձավեր արևելքում Ռուսաստանին օժանդակելու, օրինակ օգտագործեն նաեւ այս առածաշրջանը եւ մասնարարպես Ստեփանակերտի օդանավակայանը Լավրովն էր վերջերս նաեւ Հայաստան ժամանել, տարբեր վարկածներ կային թե ինչի համար էր նա ժամանել, մի մասն ասում էր որ նա եկել էր որպեսի Ղարաբաղյան հարցի լուծման հետ կապված այդ տարածքների հնարավոր վերադարձ կարգավիճակի փոխարեն եւ այլն, այս հարցերն էր փորձում քննարկել։ Ունեն հավանականությամբ մի շարք հարցեր։ Մի շարք հարցեր, ես չեմ բացառում որ դա էլ քննարկած լինեն։ Ես չեմ բացառում, բայց շատ բարդ է պատկերացնել, թե դա ինչպես կարող է Ռուսաստանը ծախի Ադրբեջանին այսօր, ծախի իր իմաստով, որ պետք է աշխատի, մենք գիտենք ինչի չի աշխատում, հա, այդ օդանավակայանը, բայց այս պայմաններով ոչինչ բացառել չի կարելի, եւ ես չեմ կարող վստահաբար ասել, որ այն ինչ որ մինչև այսօր է, մինչ այս գիշերը ինչ որ տեղ ունեցավ, եւ դրանից հետո այդ օդանավակայանի եւ մեր տարածաշրջանում անվտանգության հարցերը նույնը կմնան։ Ես կարծում եմ դրանք իրենց ազդեցությունը արդեն ունեին եւ դեռ կշարունակեն ունենալ, ոչ միայն այն իմաստով, որ մեր մոտ էլ կարող ամեն ինչ վտանգավոր դառնա եւ այլն եւ այլն, բայց նաեւ հնարավոր պատերազմի կանխման առումով, այսպեսի դերակատարություն, այսպեսի նշանակություններ եք կարող եմ տեսնել, որ Ադրբեջանի համար նաև զսպող լինի այս այսպեսի պայմաններում անկախատեսելի ինչ որ նման գործողությունների չգնալ։ Ես ցտամաց ցանկացած դեպքում երևի ճիշտ կլինի Հայաստանը աշխատի հնարավորինս հեռու մնա այս գործընթացների մասնակցելուց, որտեվ եթե Ֆրանսիայի նման հզոր երկիրը, որը մեծ փորձ ունի նաև ահաբեկչության դեմ պայքարի եւ չի կարողանում ապահովել իր անվտանգությունը, հա, ապա Հայաստանը որ արդեն մի շարք խնդիրներ ունի եւ արդեն իսլամական աշխարհում որոշ երկրներ Ղարաբաղյան հակամարտության պատճառով այնքան էլ դրական չեն դրամադրված Հայաստանի նկատմամբ, երևի ինչքան մենք հեռու մնանք այս գործընթացից երևի ավելի լավ։ Հեռու մնալ, իհարկե, մենք տեսեք ինչ հետարքիր իրավիճակ, հա, մենք մեր սահմանների փակ լինել, այդ իզոլացվածությունը միշտ ասում ենք ինչ վատ է, չէ՞, մենք պետք է բացային կարողանանք ավելի լավ, մեծ հնարավորություններ դա կտա, բայց մյուս կողմից տեսնում ենք թե ինչ վտանգներ կարող են դրա հետ կապված լինել, հա։ Մեկ այլ հարց՝ գլոբալիզացիոն տենդենսները, որը ուզենաս չուզենաս նրանք ներխուժում են քո երկիրը, առևտուրը, մնացածը մյուս հարցերը, հա, այնպես որ եթե նայենք այդ առումով, մենք պետք է ասենք հնարավորինս այսօր նեյտրալիտետ պահպանենք, ինչպես դա ժամանակին փորձում են անել, ասենք Շվեյցարիան կամ Ավստրիան եւ այլն, բայց դա անհնար է այսօր մեր տարածաշրջանում, ավելին։ Մանավանդ որ խոսում են նրա մասին, որ որևէ երկիր չի կարող անընդհատ միայն անվտանգության սպառող լինել։ Ինքը նաեւ անշուշտ, եւ դրա հետ կապված նաեւ շատ կարեւոր է, որ մեր երկրի զինված ուժերը նաեւ մասնակցում են խաղաղապահ գործունեությանը։ Մենք Իրաքում, Աֆղանստան, Կոսովո, հա, բազմաթիվ թեժ կետերում, եթե մենք այդ տեսանկյունից նայենք, որ ավելովա չխառնվենք, մենք արդեն խառնված ենք, որտեղ թե Իրաքում, թե Աֆղանստանում դրանք ամենաթեժ կետերն են վերջին 10-15 տարիներին։ Եթե բաբար, եթե ինչ-որ խնդրեմ մենք ակնկալելու լինենք, նաեւ այդտեղից կարող ենք ակնկալել, որտեղ մենք այդտեղ մաս ենք կազմում խաղապահ ուժերի, այսինքն այդ ալյանսի, որը պայքարում է Թալիբանի կամ պայքարում է, չգիտեմ, ահաբեկչության դեմ Իրաքում, հա։ Ճիշտ է, այնտեղ հարցը այնպես է, որ մենք կարծեմ հենց զինված ուժերում չենք նույն Իրաքում կամ այլ այսպես աջակցող կազմի մեջ, բայց միևնույն է, ներկայություն կա, այսինքն մենք գրանցված ենք որպես աջակցող։ Բայց դա խոսում է նաև մեր մասնակցության աստիճանը, խոսում է նաև նրա մասին, որ դա Հայաստանն է իր ինքնիշխան որոշումը կայացնում, թե ինքը ինչ չափով եւ ինչ ոլորտներում է մասնակցում այդ անվտանգությունը ապահովող միջոցառումներում, բայց այստեղ կա նաև վտանգ, որ Հայաստանը կարող է ներքաշվել իր կամքին հակառակ այնպիսի միջոցառումներում, որոնք Ռուսաստանի կողմից։ Իհարկե, իհարկե, մանավանդ որ մենք շատ լավ հասկանում ենք, որ այդ նոր համակարգերը անվտանգության, որ Հայաստանում գնալով մեծանում են, շատանում են, այնտեղ մեզ չի պատկանում որոշիչ դերը եւ որոշիչ խոսքը։ Կա, այո, այդպես մտավախություն կա, եւ 2013-ի սեպտեմբերի 3-ի դրավականությունն էր, որ մի օր ու մի գիշերում կարող է ողջ քաղաքականությունը փոխվի, հիմա էլ չի բացառվում, եթե Ռուսաստանը պարտադրի, պահանջի, որ ինչ որ հարցում պետք է, կամ ուղղակի նախաձեռնի միջոցառում առանց համաձայնեցնելու Հայաստանի մանավանդ ավելին, եթե Ռուսաստանն էլ արևմուտքի հետ ինչ որ հարցերում պայմանավորվի, այդ դեպքում մենք վերջնականապես այսպես քաշված ենք, հա, այդ Չէ, որ մենք այն իմաստով, որ մենք կարող
ներքաշել եւ մեր կարծիքը չհարցնել, որ մենք մտածենք մենք իզոլացված ենք, ուզում մնանք չխառնվենք այս հարցին։ Եվ ցանկացած ներդրում այդ անվտանգության ապահովման մեջ պիտի գիտակցված լինի, լավ մշակված լինի մեր քաղաքական վերնախավի կողմից եւ հաշվի առնի բոլոր ռիսկերը։ Ես լրիվ համաձայն եմ, այստեղ մենք գալիս ենք մի շատ կարևոր կետի, որ յուրաքանչյուր երկրի արտաքին քաղաքականությունը նախավարժվում է ներսում։ Եվ եթե մենք ունենք ներսում այսպիսի վիճակ, մենք չենք կարող ակնկալել արտաքին քաղաքականության մեջ անկախ, մտածված, հա, կոմպլիմենտար լինի, ինչ ուզում ալինի, բայց քո երկրի շահերին, շահերը պաշտպանող քաղաքացու։ Դրա համար մենք պետք է տեսնենք մեր երկրում նախավարժ ինչ ա մենք։ Իսկ մենք այսօր ունենք դեկտեմբերի 6-ին հայտարարված ռեֆերենդում հայտնի, հա, կարծում եմ սա այն լավ միտք է, որի վրա կարելի ավարտել, իսկ ԵԽՎ-ի զեկուցման մասին հետո առանձին մեր հերթական վիդեոբլոգերից մեկում կանդրադառնանք։ Շնորհակալություն։